Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան նյուր հերթական թողարկումն է փայլցզի։ Արևմտյան Հայաստանի կառավարության 15-րդ դեմակին գաբակցությամբ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության մամլո խոսնակին ելույթը։ Տուրեր չավախեն։ Գարմի մահիկները ռեժիմի հետևորդներ են։ Ռասմուս Կանբեկ։ Մենք ենք մեր դեղանունները։ Հայկական ազգային հայկոստը մեր ժողովրդի մտածողության արտացոլանքն է Կոհար Թորոսյան։ Ամբերդը Եվրոպայի մեջ 2024 թվականի 7 համանյա վտանգ բացաշարժաներով կարծ ցուցակին մեջ է։ Հայկական հարցին վերջնական կարգավորումին համար երկու զուգահեռ խնդիրներ ու կարգավորում ենթադրվի ատոնք է՝ հայերու ցեղասպանության դատապարտման, հայերու ցեղասպանության հետևանքներով վերացման, այսինքն հատուցման խնդիրները։ Նկատենք սակայն, որ իրական երկու խնդիրներն էլ կարգավորում են ստացած հայերու ցեղասպանություն դատապարտված է հայերու ցեղասպանության վնասներ ու հատուցման հետ կապված նյութական տարածքային որոշումները գայացված են։ Գայացված են, սակայն չեն իրականացված։ Հայերու հանդեպ գործած ցեղասպանություն դատապարտված է քանի անգամ։ Առաջինը 1915 թվական մայիս 24-ին, երբ Երկրագ Թաշկինքի Իմպերիությունները Ֆրանսիոն, Մեծ Բրիտանիան և Ռուսաստանը Միացյալ Հայդարությամբ դատապարտեցին Թուրքիոյի նորվոջիները մարդկայնության քաղաքագրթության թեմ և նշեցին, որ ատոնք հետևանքներ ունենալու։ Ատանկալ եղավ Կոստանդնուպոլսի ռազմական Հադուգածյանը 1915 թվական դատավարությունը իրականացուց երի թուրք բարգլախներու նկատմամբ հետևյալ մեղադրանքներով. Օսմանյան գաստության պատերազմի մեջ ներքաշելու և գաստության հայացքի քաղաքացիներու գոտորածներն ու բռնակախտը կազմակերպելուն համար։ Ռազմական Հադուգածյանը գայացուցիչ համապատասխան վճիռներ աթիվը ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներին հերագա կարգով մահվան դատապարտելով հայերու հանդեպ գործած ցեղասպանության հետևանքներու վերացման վերաբերյալ որոշումները նույնպես կայացված են։ Նյութական վնասին հաջողման հաշվարկը հատուկ հանձնաժողովին կողմ են կատարված և ներգրավված է 1915 թվականից տարածքային հաջողման խնդրով ստորագրված է Սևրին Թաշնագիրն ու վավերացված իրավարող վճիռի Ամերիկայի Միասյան Նահանգների 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի կողմել։ Ճշմարիտ է, որ վերոնշալ որոշումները կվերաբերեն 15-18 թվականներ իրականացված ցանցագործություններում, որտեղ դուրս է մացած 1884-96 թվականներու 1918-23 թվականներու հայերու հանդեպ թուրքական իրավ հաջորդ կառավարությունները իրականացած ցանցագործություններն ու հայության հասցված այլ վնասները եւս։ Մյուս կողմը Վրիսյան իրավարը վճիռը կներառի Արևմտյան Հայաստանի 4 վիայրեթները միայն։ Այնուհանդերձ գստացի, որ անցած ճանապարհը կրկին կփորձեն կանցնել երկարակարգը կդնենք հայերու հանդեպ թուրքերի կողմեն գործած ցեղասպանության դատապարտման հարցը, համաչափած ադրոգաբելով ցեղասպանության հետևանքներով վերացման հարցերը։ Հայաստանի և Արցախի Հանրապետությունների քաղաքությունը մեկ անգամ եւս հաստատեց այն ներողությունը, որ հայազգը կգտնի ոչ չասման վտանգին եզեր այնքան ժամանակ, քանի դեռ չի զսպելու եւ սահմանափակելու նկատմամբ ոչ քաղաքագիտ քաղաքականության վարողի նախորժակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության մամլո խոսնակ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նշագագիրը կարդալես ընդգծած է, որ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը աշխարհասփյուռ հայության մեջ գործող միակ կառույցն է, որ իրավական ռազմավարական առումով նորուղեկից գործեգրե հայոց քերագույն նպատակին ականաստելուն համար։ Նորուղեկիցն այն կողմնացույցն է, որի հիման վրա Արևմտյան Հայաստանի հայոց քաղաքավիճակը կզադրոշվի այսօրվա թույլ լրատվությամբ, որը շուրջ համախմբելով վերջնականապես պիտի լուծեք միջև որոշ լուծված հիմնախնդիրները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության մամուլի խոսնակի ելույթը արկայվեց Հրամնյա TV-ի YouTube-յան էջը։ Դերընցա ճավախքի մունիցիպալիտետին ստուգում ստուգման արդյունքը տաբե ոլորտներ թերություններին հայտնաբերված աթիվը ջրամատակարարմավորակին հետ կապված։ Պետական աուդիտին հաշվետվությունը կբառնանկա առանձին կետ կոմունալ ծառայություններում ադուցման մասին, որտեղ մասնավորապես կասվի քաղաքապետանը բնակչության ջրամատակարարման խնդիր ունի։ Բնակչության մասին խմելու ջուրը ոչ կենտրոնացած կմատակարարվի, իսկ մատակարարված ջուրը չի մաքրվեր։ Հետևաբար բնակչության ջրամատակարարման և խմելու ջուրին որակին ապահովման ուղղությամբ մունիցիպալիտետին քորձունեությունը բավարար չէ, ըստ եզրակացության մեջ։ Ժավախի մեր ժամանակի բանանի անիմացիոն տևդային մեջ կայացած է դեղացի երեխաներու նկարահանած մուլտֆիլմերու ցուցադրություն։ Առաջին անգամ ներկայացված է սաներին աշխատանքները։ Ստուդիոյն ուսուցիչները Մայր Մարիամը ներկայացուց ստուդիոյն ստեղծման բազմությունը և խոսեց երեխաների աշխատանքներու մասին, իսկ երեխաներն իրենք ներկայացուցին իրենց աշխատանքները երկու լեզուներով՝ վրացերեն և հայերեն, և հագիշ ներկայաց հանդիսատեսին առջև։ Հանդիսատեսը ցուցադրվեցավ այդ անիմացիա Արև Մարտամելիքիձե, Սուրբ Ծնունդի նախարքալակին մեր Թամար Քացրաշվիլի, եղբայրներ Յոաննե Մելիքիձե, Սելլավեն Նինո Մելիքիձե, Սուրբ Ծննդյան քիչերը Թամար Մելիքիձե, Օրոցային Մայր Էստեր։
Ցավոք, ադրբեջանական կամի մահեկները ոչ այլ ինչ են, քան ռեժիմին հետևորդներ Ժնևին համաձայնագիրով պաշտպանված հագուստով։ X-ի միկրոբոգը շվեդ լրագրող Ռասմուս Գամբեկ արձագանքելով տեղեկությանը, թե ադրբեջանական կամի մահեկի ներկայացուցիչները այցելած են Արցախի մեջ գտնվող հայերը, գրած է։ Գազմագերության կառավարման խորհուրդը սերտորեն կապված է Փակվին ղեկավարության հետ և չեզոքության հիմնական արժեքը լիովին Գանդեսվի։ ԱՏՄ ԱՏՕ-ը օգտագործվեցան աղդամի ճանապարհը Արցախին մուտքին մոտ փողոքին ցույցին համար։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պահանջով հայտարարություններով փոխարեն անոնք միտումնավոր հակադարձ հայտարարություններ արեցին Կարմիր խաչի միջազգային կոմիտեին դեմ, իշնան ավելի խորացությունային դարձ քնաժամը քրած են։ Վեստրամնյա TV-ի մենք ենք մեր դեղամները շարքը կներկայացնե պատմական Խարբերդին անվանափոխման թուրքական սկզբունքները։ Արցանին Արևելյան Եփրատ գետին Ձախափնյակը ծով Քլիչեն հյուսիս արևմուտք գտնվող Խարբերդ քաղաքը հին կմտներ մեծ հայքին ծով Խաշխարին անձիդ Քավարին մեջ։ Խարբերդ ավանցակումը կգավի Խարբերդին տարածքը հնագույն ժամանակները գտնվող Խարքյուղին անվան հետ, որոնք քաղաքին Բերդին կառուցման հետ հետագային ավելացած են նաև Բերդ փառը, թառալով Խարբերդ։ Խարը խուրիերեն կստուգաբանվի որպես ճանապարհ, ուստի և Խարբերդ կնշանակի ճանապարհին Բերդ։ Պատմաբան Մհեր Հովանեսյան կգրե։ Խարը հին բառը, որը նշանակած է ճանապարհ և Բերդ շինված է եղած ճանապարհի իբրև Աբաստան, նաթարցակ անդառնա այս հարցը և կգրե։ Ըստ որոշ մարդոց գարձիքի խարհին լեզվով կնշանակի ճանապարհ և տեղը կոչված է ճանապարհներու քաղաք Բերդ, այդ հասկանալի է, քանի որ Խարբերդին քավարով և Խարբերդին դաշտով գազները բարձից թարե առաջինին առաջավորը այսօր կառուցած տարածիկ մայրուղին արքայական ճանապարհը։ Վաղ ժամանակներին եկող Խարբերդանը Թուրքիան ալափոխած են հարբուտ։ Խարբերդ քաղաքին ջարդող դեղանքն ու ջրազուր կլիմայական պայմանները չեն գոհացուցել տեղի հայերուն և անոնցմեն մասմը 1617 թվական տեղափոխված է Խարբերդեն հարավարևմուտք, ընկած քաղաքամերձ հարթավայր ու հիմնադրելով նոր քաղաքային կոչված է նոր Խարբերդ։ Մենք ենք մեր դեղամների շարքին 4-րդ մասն արկայավես Տրամնյա TV-ին գայքը։ Վեստրամնյա TV-ին հետ համագործակցության շրջանակները լրագրող Գոհար Թորոսյան մեր խմբագրության տրամադրած անձնական արխիվեն քանի մի լուսանկարներ, որոնք կփնորոշեն հայ աղջիկ և հայկական ինքնությունը։ Ըստ Թորոսյանի հայկական տարազը մեր ժողովրդի մտածողության արտացոլանքն է։ Այն ոչ միայն արդարադրեց մեր ինքնությունը, այլև եղած ազատիկնությունը պահպանող ազդակները մեկը, ունենալով ցարավոր պատմություն և վրալով նույնքան հարուստ ու բազմազան, ինչպես մեր բազմապարտ բարլեզուն է։ Պատմական որոշ հանգամանքներով փրկված ծառայված է տարազային երկու համալիրները՝ արևմտահայկական և արևելահայկական։ Տարազային համալիրները վարարդահայտված են սոցիալական, տոնացիսական, սեռադարիքային և անգամ մասնագիտական տարբերությունները, և սա է պատճառը, որ տվյալ տարազին այլեն մարդերը անմիջապես կհասկանային, թե այդ տարազը կորողի ինչ խավի է պատկանած։ Արևմտյան և Արևելյան Հայաստանի տարազային համալիրները կտարբերվեին անորով, որ Արևմտյան Հայաստանի մեջ կանանց տարազն աչքին կգնի առավել ճոխությամբ, ավելի հարուստ էր ոսկեթել և ազատաթել ստեղծագործություններով։ Մյուս սեական տարբերությունը այն է, որ Արևմտյանի բոլոր քավառները կողնոց կնոջ տարազին պարտադիր մասն էր։ Այն կգաբեին կոտկատեղը գրծքամասը կամ ուսամասը։ Արևմտյան Հայաստանի տարազային համալիրին մեջ մտած են Վասպուրականին, Բարձր հայքին, Սասոնին տարազացևերը, ինչպես նաև Գիլուգյուի փոքր հայքին հայաբնակ շրջաններու տարազները։ Վերջինս աչքեն ընկած բուսական երկրաչափական զարդանախշերով, որոնք առկա են և գիներու և տղամարդոց հագուստները։ Գրած են բարձրավես զարդեր, որոնք հլ ամբողջացված են տարազային համալիները։ Արևմտյան Արևելյան Հայաստանի տարազը տարբեր է նաև տղամարդոց պարագային։ Արևելյան քավառները դարձված է Կովկասյան տարազաձևը, որը կազմված է Նեքնասգեստեն, Կաշվենասգեստեն, Չուխայեն։ Հոդվածի շարունակությունը կնարկ արդարվես Տրամնյա TV-ին գայքը։ Ամբերդ պատմամշակութային արգելոցում ընդգրկված է 7 ամանե վտանգված ծրագրին կարծուցակը, որպես Եվրոպայի 11 ամանե վտանգված ժառանգության վայրերից է մեկը։ Եվրոպան օստրամշակութային և բնական ժառանգության նվիրված քաղաքացիական հասարակության եվրոպական ցայն ու եվրոպական ներդրումային բանկին ինստիտուտը հայտարարած են Եվրոպայի մեջ գտնվող 2024 թվական 7 ամանե վտանգված ծրագրի ընդգրկված հուշարձաններու և ժառանգության վայրերու անունները։ Եվրոպան օստրային կորցածին նախագահ դոկտոր Պրոֆ Հերման Փարզինգերը հայտարարած է, ընդրված ժառանգության վայրերը վտանգված են քանդման, ոչ բաշխած զարգացման, բնական աղետներու կործանարար ազետության, անդեսման կամ ֆինանսավորման բացակայության պատճառով։ Այս կարծուցակը հրապարակելով կցանկանան աջակցության ուղերձը հղել են ակտիվիստերուն և տեղական համայնքներու, որոնք խորաբես նվիրված են այս վայրերը փրկելուն։ Եվրոպայի ժառանգությունը պետք է պահպանվի ոչ միայն որպես մեր ընդհանուր անցյալի վկայություն, այլև որպես գայունության համախմբված և խաղաղապակային խթան։ Եվրոպական ներդրումային բանկին ինստիտուտի ղեկավար Շիվա Դուստադային խոսքով մշակութային ժառանգությունը եվրոպական ինքնության կրավչության տնտեսականաճին հիմնարար հիմնական ռեսուրսն է։ Նոր ավարտիկ ու կնդրին երգ Արմենիա Ալտենվարտերին կատարմամբ Մացեք Փարիավ։ Շինար արզին, որ տունը իմ ավերել են, ես կառուցել եմ նորը,
Մեզ փորձել են ջնջել, մենք ստեղծել ենք սփյուռք, չենք թողնի կրկնվի պատմությունն անգութ. Արմենիա, առաջինը դու ես մոտեցել խաչին, մինչ այսօր ունես հերոսներ ու էլ ոչ մի լուսին. Չի խիզախի, պինդե քո սահմանը, ես եմ քո պաշտպանը. Արմենիա, քեզ կառուցել են հավատով զոր, դու վերածնվել ես քո մոխրից, ծնվել ես լույս.